Այսօր պատահական օր չի, նաև այն առումով, որ այսօր Ռուսաստանի ուրեմն անվտանգության մարմինների աշխատակիցների օրն է, այսինքն այն մարդիկ, ովքեր այսօր կանգնած են նաև մեր սահմաններում, որտեղ անվտանգության մարմիններում են աշխատում, նաև դուք գիտեք, սահմանապահները. Եվ բացի դրանից մենք ունենք ուրեմն շատ մի կարևոր ապագայում խնդիր, որ դուք գիտեք, որ այն ճանապարհը, որի մասին այդքան ուրեմն վեճեր կան, դա Նախճեվան-Ադրբեջան ճանապարհն է, այդ ճանապարհը ըստ նոյեմբերի 9-ի հայտարարության նույնպես պետք է վերահսկեն Ռուսաստանի ուրեմն հատուկ ծառայությունների ուժերը. Եվ այսօր մենք ունենք մի շարք խնդիրներ, որոնք պետք է անպայման քննարկվեն, եւ այդ խնդիրները հետեւյալն են, որ որոնք են Ադրբեջանի այդ պրովոկացիայի նպատակները Բերձորի միջանցքում, ինչպիսին է այն ռուսական կողմի, այսինքն խաղապահների վերաբերմունք այդ հարցին, կամ ինչպես ենք մենք պատկերացնում, որ պետք է լիներ, ինչպիսին է իրավիճակը Արցախի ապագայի հետ կապված, այսինքն մենք ունենք արդյոք այդտեղ ուրեմն լուծումներ եւ այս փակուղուց ելք կարող ենք գտնել, թե ոչ, եւ ուրեմն հաջորդ հարցը հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական բանակցային գործընթացն է, եւ ուրեմն այդ բանակցային գործընթացի ընթացքը ինչպես ենք մենք պատկերացնում, եւ հաջորդ հարցը իհարկե դա ընդհանրապես մենք ոնց ենք պատկերացնում Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը ապագայում, այդ անվտանգության համակարգը ինչպիսին կարող է լինել, եւ այդ անվտանգության համակարգի բաղադրիչ մասերը ինչպես են լինելու։ Այս առումով կարծում եմ, որ տարօրինակ հայտարություններ եղան վերջերս, այն առումով, որ Վարշավայի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարեց, որ նա հապկից տեղյակ չէ, թե հապկը ինչ վեց կետեր էր առաջարկում օգնության կարգով, շատ տարօրինակ հայտարարություն, եւ զարմանալի էր, որ հրաժարվեցին հապկի աջակցությունից։ Բացի դրանից ես պետք է նշեմ, որ որպես խնդիր մենք այսօր տեսնում ենք այդ խաղաղության պայմանագիրը, եւ բազմիցս ասել ենք, որ խաղաղությանը կողմ ենք, բայց այդպիսի պայմանագրին ոչ, եւ կարծում եմ, որ այսօր խաղապահների վերաբերյալ այդ թնջուկը, որ ստեղծել է Ադրբեջանը, նպատակ ունի սադրել խաղապահներին, որպեսզի նրանք կատարեն ուժային գործողություններ, ինչը թույլ կտա հետագայում Ադրբեջանին պահանջել խաղապահների դուրս բերումը տարածաշրջանից։ Սադրել, այսինքն 1-2 հարված հասցնել խաղապահներից ուրեմն ադրբեջանցիներին, ստանալ զոհեր եւ հետո դա ուրեմն փորձել շահարկել, որպեսզի դուրս բերեն խաղապահներից, դա իրենց նպատակն է, եւ հետագայում կանթարապես դուրս բերել խաղապահներին եւ խաղ բնակցությունը Արցախից, կամ եթե խաղ բնակցությունը դուրս չգա, ուրեմն եթե դուք հիշում եք, պատերազմի օրերին խոսակցություններ կար սկանդինավյան ուժեր տեղակայելու, շատ զարմացանք բոլորս այն ժամանակ, բայց այդպիսի խոսակցություններ կան։ Մեր կլոր սեղանը այսպիսով առաջարկում եմ համարել բացված, ասեմ նաև, որ մենք ստացել ենք ողջույն, ձևավորվում է ԵԱՏՄ երկրների հասարակական պալատ, հասարակական պալատի առաջին նիստը լինելու է փետրվար ամսին, իսկ հասարակական պալատի նախաձեռնող խմբի ղեկավարը մեր հայրենակիցն է, Գայանե Հարությունյանը, որը որ մեզ ուղարկել է ողջույն, եւ այդ ողջույնը կարող եմ ընթերցել ամբողջությամբ երևի ոչ, բայց ընդհանրապես ուզում եմ երկու բառ ասել, որ
ողջույնը ռուսերեն է եւ նա ասում է որ от имени рабочей группы по формированию общественной палаты стран Евразийского экономического союза и от себя лично позвольте высказать вам слова приветствия и подчеркнуть важность рассматриваемых в ходе круглого стола вопросов. Амбохчуцян, прям от Бохчуни Фоска, если здесь Карвен Кушель, Наек, Мейш Шажман Кайкум, Амбохчуцян, Патер Терадевас, Калинин.